Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, ես Նարա Մանուկյանն եմ Ակվատեկից, յոգա և պիլատեսի մարզիչ։ Օրը շատ պոզիտիվ է դառնում, երբ այն սկսում ենք վարժանքներից։ Այսօր ես ցույց կտամ ձեզ մի քանի վարժություններ, եթե դուք ունեք ողնաշարային տարբեր խնդիրներ։ Տեղավորվում ենք, ընդունում ենք սեղանի դիրք, կարծում եմ բոլորին ծանոթէ կատու վարժությունը։ Շունչ հաշվին արտակորվում ենք, նայելով դեպի վեր, արտաշնչելով կլորացնում ենք ողնաշարը, նայում ենք որովայնին։ Շունչ, արտաշունչ, օգտագործում ենք բոլոր ողերը, շունչ, արտաշունչ։ Շունչ, արտաշունչ։ Շարունակում ենք հաջորդ վարժությունը, ընդունելով ելման դրություն սեղանի դիրք։ Բարձրացնում ենք ձախ ոտքը, կենտրոնանում ենք, գտնում ենք մեր բալանսը և աջ ձեռքը։ Ձգվելով առաջ կատարում ենք շունչ, արտաշունչ կլորանալով ներս։ Շունչ ձգվեցինք։ Վարժությունը կատարում ենք 8-ից 12 անգամ և վերջում փորձում ենք զսպանակել 1, 2, 3, 4, 1, 2, 3, 4։ Պահում ենք 4 հաշիվ։ Հանգստանում ենք և այս նույնը կատարում ենք մյուս կողմից։ Եվ վերջի վարժությունը։ Նորից ընդունում ենք ելման դիրք, բարձրացնում ենք աջ ոտքը, նորից գտնում ենք մեր բալանսը, ձախ ձեռքը առաջ։ Կենտրոնանում ենք, շունչ, ծալելով ոտքը և ձեռքը մոտեցնում ենք իրար արտաշունչ։ Շունչ, արտաշունչ։ 1, 2, 3, բռնեցինք ոտնաթաթից, տակի ձեռքով մեզ հրում ենք դեպի վեր և պահում։ 4, 3, 2, 1։ Ձգվում ենք վերև, խորը շունչ, արտաշունչ։ Այսօր այսքանը, կհանդիպենք։